սույն թվականի հուլիսի 12-ին Ադրբեջանի կողմից հարցակում ձեռնարկվեց Ստավուշի մարզի Մերսահամանապահ դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի զինված ուժերը ոչ միայն յետ մղեցին հակառակորդի հարցակումները, այլև նրան պատճառեցին էական վնասներ։ Ադրբեջանական կողմը կրել է բազմաթիվ կորուստներ՝ այդ թվում սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ներառյալ դեր ժամանակակից տեխնիկայի, ինչը հայկական ռազմական ուժի մտքի եւ ռազմարտունաբերական համալերի ակնհայտ հաղթանակն է։ Շատ ավելի ուժեղ էր հակառակորդին հասած բարոյահօկեբանական հարվածը։ Եվ սահմանին տեղի ունեցած դեպքերի արդյունքում Ադրբեջանում ներքահաղական անկայուն վիճակ է ստեղծվել։ Ինչը այդ երկրի ղեկավարությանը ստիպում է դիմել նորանոր սադրանքների ներքին դժգողության էներգիան Հայաստանի եւ Արցախի դեմ ուղորթելու համար։ Այս ամենի ֆոնին հարկեմ համարում կատարել մի քանի կարեւոր արձանագրումներ։ Ադրբեջանը հարցակվեց Հայաստանի ինքնիշան տարածքի վրա եւ եւս մեկ անգամ պիտի ընդգծեմ, որ այն դիրքերը Գրոնգ դարձել են վերջին երկու շաբաթվա իրադարձությունների գիզակետ, գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում եւ Հայաստանի ուղղած Ադրբեջանի մեղադրանքները իր դեմ ագրեսիայի վերաբերյալ parzapes անհեթեթ է։ Ադրբեջանը հարցակում գործեց այն ժամանակ, երբ Հայաստանը ներգրավված էր Լեռնային Ղարաբաղի հարցի քարքավորման խաղ ցընդացում։ Եվ այն պայմաններում, երբ Ադրբեջանը հրաժարվում էր բանակցել հակամարտության հիմնական կողմի Արցախի հետ։ Ադրբեջանի բոլոր հarctակումները վճռականորեն իդ մղվեցին եւ հայկական կողմը ավելքան ամրացրեց իր դիրքերը համանագծում։ Ադրբեջանական այն միֆը, թե նրա բանակը կարող է հաղթել հայկական բանակին եւ հետեւաբար Հայաստանը եւ Արցախը պետք է զիջումների գնան, ոդս անցած այս օրերին միջազգային համանիքի արչեվ մենք ցույցաբերեցինք պատասխանատու եւ վստահ պահվածք։ Մենք հավատարիմ մնացինք կրակի դադարեցման երեք պայմանավորվածություններին, որոնք հաջորդաբար խախտվում էին Ադրբեջանի կողմից ամեն անգամ նրա զինված ուժերին պատճառելով նոր կորուստներ։ Մենք հանդես չենք գանք Ադրբեջանի ժողովրդին եւ նրա քաղաքացիական ինտակառուցվածքներին ուղղված սպառնալիքներով անկամ այն պայմաններում երբ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սպառնում էր հրթիռակոծել մեծամորի ատոմակայանը Այս սպառնալիքը իդեպ պետք է դառնա լրջագույն միջազգային քննության առարկա որովհետեւ իծույց է դնում ահաբեկչական պետություն լինելու Ադրբեջանի ԻԱԸ։ Ուլիսի 12-ից հետո միջազգային հանրությունը հանդես եկավ հրադադարի խախտումները, դատապարտելու եւ բռնություն դադարեցնելու բազմաթիվ կողմերով։ Հրադադարի վերականգնման գործում մեծ ներդրում ունեն ՀԱԿ Միսկի խմբի համանախագահները եւ նրանց երկրները։ Այս տեսակետից հատկապես արժունավետ էր Ռուսաստանի Դաշնության ներգրավումը, որն արտահայտված ինչպես արտաքին գործերի նախարարության, այնպես էլ զինված ուժերի գլխավոր շտաբների մակարդակով։ Միայակ երկիրը, ով փորձում էր ոչ թե հանդարտեցնել իրավիճակը, այլ առավել մեծ բռնություններ հրահրել Թուրքիաներ։ Հաշվի առնելով այդ երկրի ապակայունացնող եւ ագրեսիվ քաղաքականությունը, իրեն սահմանած փշող մի շարք տարածաշրջաններում եւ ավանդական հակահայկական քաղաքականությունը, որը արտահայտվում է հայոց ցեղասպանության արցարացմամբ, Թուրքիայի այս գործելակերպը մեծ հաշվով անագնկալ չեր։ Բայց նրա ագրեսիվության աճը առաջ է, է բերում մեր քաղաքականության Որոշակի վերանայման, անհրաժեշտություն այդ թվում Թուրքիայի ագրեսիվությունը զսպելու միջազգային ֆորմատներում մեր մասնակցության ծավալների իմաստով